3 օր առաջ այս վիրահատարանում իրականացվում էր բացառիկ վիրահատություն։ Պացիենտի մոտ ախտորոշվել էր աորտայի արմատի պատռում դեպի աջ նախասիրտ։ Սա իսկապես ամբողջ աշխարհում շատ հազվադեպ դրվող ախտորոշումներից է ու բացառիկ վիրահատություն Հայաստանում։ Պատռվածքի տեսակը շատ սպეციფიկ տեսակ է, տեղը շատ սպეციფიկ էր, աորտան պատռվելով հոսքը ներհրվում էր դեպի աջ նախասիրտ եւ նաեւ վտանգելով տրիկուսպիդ փականը։ Այն բարդագույն դեպքերից էր, որ հեշտ չէր նույնիսկ ճշգրիտ ախտորոշում դնելը՝ աորտայի արմատի, թե միջփորոքային պատռվածք էր։ Կողմնորոշվեցինք, որ գործ ունենք աորտայի արմատի պատռվածքի հետ, եւ շտապ օղականություն դրվեց հարցի մեջ, եւ մենք շտապ մտանք վիրահատարան, փաստեցինք, որ դա այդպես է, աորտայի ոչ կորոնար սինուսը պատռված է արմատի եւ արյունը հոսքով հրվում է դեպի աջ նախասիրտ։ Ցանկացած վայրկյան պատռվածքը կարող էր մեծանալ եւ ելքն անդառնալի լինել։ Խիստ ռիսկային վիրահատությունը 44-ամյա պացիենտի կյանքը փրկելու միակ հնարավորությունն էր։ Նորք Մայր բժշկական կենտրոնի ամբողջ սրտաբանական թիմը նպատակաուղղված ա եղել այդ առումով եւ բազմաթիվ մասնագետներ են ընդգրկվել այդ ախտորոշման համար, որտեղ ինքը իր տեսակով առհասարակ արտառոց խնդիր է։ Զի ասին շատ ռիսկային է, ես էլ ասի Աստված ունենք, փառք Աստծու, այսքան եկե հասել ենք, անենք, եթե Աստծու կամքն է, կորոշի, ոնց կլինի, ոնց ուզում է թող լինի։ Ասի արխային արեք, ոչ մի խնդիր չի լինի։ Բարդագույն ու թանկարժեք վիրահատությունն իրականացվել է պետական պատվերի շրջանակներում։ Աորտայի շերտազատման դեպքում շուրջ 2 տարի է պետական պատվերով պացիենտի համար ամբողջովին անվճար է արվում վիրահատությունը։ Կախված վիրահատության բարդությունից հատկացվում է 3,5 միլիոնից մինչև 6 միլիոն դրամ։ Աորտայի շերտազատումը կամ պատռվածքը պետական հոգածության տակ առնելը առողջապահական համակարգի համար շատ լուրջ եւ կարեւոր քայլ է։ Այն ժամանակը, որ կորցվել է ֆինանսական հայթայթումների վրա, կազմակերպչական հարցերի վրա, դրանք հիվանդի կյանքի համար շատ կարևոր ժամանակահատվածներ են եղել։ Եվ սա իրականություն է դարձել մեզանից յուրաքանչյուրի վճարած հարկերի շնորհիվ։ Ամեն տարի պետական պատվերի շրջանակն ընդլայնվում է։ Միայն 2024 թվականին պետպատվերի շրջանակներում աորտայի շերտազատման 82 ծառայություն է մատուցվել, հատկացվել է 240 միլիոն դրամ։ Ծրագրի ներդրումից ի վեր մատուցվել է 168 ծառայություն, հատկացվել է շուրջ 510 միլիոն դրամ։ Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարություն։